Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Արգելի գործընկերներ, 2 րոպե ուղղակի ներածություն կխոսամ, հետո սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Քառորյան կամ երկօրյան ինչպես տեսակ խաղաղ էր, որևէ հետաքրքիր բան տեղի չունեցավ, դրա համար կենտրոնանանք այլ հետաքրքիր դրվագներին, որով հարուստ էր անցնող շաբաթը եւ կարծեմ դեռ էլի կհարստանա։ Նիկոլ Փաշինյանի եւ իր թիմակիցների ամբողջ քաղաքականությունը այս շաբաթ ուղղված է եղել գալիք հնարավոր ցախողումները արդարացնելու եւ այլոց մեղադրելու համար հիմքեր ստեղծելու։ Մասնավորապես այսօրվա գրառումը առավոտվա։ Ինչու այդ գրառումը համընկավ այն միջազգային խորհրդաժողովի հետ, որը Մայրաթորի նախաձեռնությամբ կանում է Շվեյցարիայում։ Ինչու Ալեն Սիմոնյանի հայտնի հայտարարությունը համընկավ Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ ընտրելու հետ։ Մյուսը, ինչու է Ադրբեջանը մայիսի 28-ին Հայաստանի սահմաններին անմիջական մոտակայքում բացում 3-րդ ճակերտավոր միջազգային օդանավակայանը։ Մեկ հատ կառուցել էին Կովսականում, երկրորդը Վարանդայում եւ հիմա արդեն Բերձորում։ Եվ ինչու հանկարծ Ադրբեջանը 3 հայտարարեց, որ Խոզնավարում իրանք չեն կրակել։ Իսկ ով է կրակել։ Հանգուցյալ Ալեքսանդր Սերգեևիչ Պուշկինը։ Դե լավ, Ալեքսանդր Սերգեևիչ Բլոկը։ Նորմալ է։ Կամ Ալեքսանդր Սերգեևիչ Գրիբաեդովը։ Այս ամենը նշանակում է, որ Ադրբեջանը հիմքեր է նախապատրաստում Հայաստանի Հանրապետության դեմ հերթական ագրեսիայի համար։ Իսկ Փաշինյանն եւ իր իշխանությունները փոխանակ հիմքեր ստեղծեն պաշտպանելու Հայաստանի Հանրապետությանը, մեղավորներ են փորձում կանխել։ Եթե հանկարծ Մայրաթորը այս խորհրդաժողովը չկազմակերպեր, հարձակում չէր լինի։ Եթե Արցախի Հանրապետության ազգային ժողովը նոր նախագահ չընտրեր, հարձակում չէր լինի։ Սա է իրականությունը, սա է այս ջղաձգումների խորքային պատճառը։ Եվ նաև իհարկե հառաքելական սուրբ եկեղեցու դեմ խաչակրած աշխատանքի շարունակությունը։ Նաև չեմ կարող չանդրադառնամ մայիսի 28-ին Սարդարապատում Նիկոլ Փաշինյանի ելույթի մեջ տեղ գտած խայտառակ որոշ ձևակերպումներին։ Մեր ժողովուրդը հայրենիք փնտրելու կարիք այլևս չունի։ Հայ ժողովուրդը երբեք հայրենիք փնտրելու կարիք չի ունեցել։ Հայ ժողովուրդը ստեղծել է իր հայրենիքը այն պահից, եւ Հայկը սպանեց Բելին։ Բոլոր այն հատկանիշները, որոնք պայմանավորում են մեր ինքնությունը, ձեռք են բերվել եւ հաստատվել են պետականության շնորհիվ։ Այսինքն այն ազգերը, որոնք պետություն չունեն ազգային հատկանիշներ։ Սա ինչ աշխարհաքաղաքական փիլիսոփական ռևիզիոնիզմ է։ Ուրեմն դուրը փակեք, հա։ Սա ինչ կեղծ եւ սին օրակարգեր են, որոնք շրջանառում են այս իշխանությունները, փորձելով մեզ զրկելով մեր ինքնությունից, մեր պատմությունից։